Ողջույն, բարեկամներ, ես կարծում եմ, մենակ ես չեմ, որ իր համար կյանքը բաժանվում առնվազն երկու մասի, միջև պատերազմ, 20 թվականի և պատերազմից հետո։ Ինչպես և շատերդ, ես էլ կորուստներ ունեցա, բոլորս կորուստներ ունեցանք, էլ չասեմ, որ ամեն մի զոված մարդ, ամեն մի երեխա, ամեն մի կործած հողակատոր մեր բոլորի անձնականներ, մենք նաև կորուստներ ունեցանք մարդկային հարաբերություններում, պարզ հավատի մեջ, ես ինչքան սկսեցի շփվել մարդկանց հետ, այնքան սկսեցի ավելի շատ սիրել իմ տան փիսոյին, օրինակ։ Ոչ թե միջև ինքը վատն էր, չէ, մտածում ես, որ բնությունը իրական ձևի մեջ, չափաբաժնի մեջ, ինքը այդքան վատը չի կարող լինել։ Ինքը պարզ է, ինքը մաքուր է, միայն մարդը սեփական նախաձեռնությամբ կարա ավելի իջնի, ավելի աղճատվի, քան բնությունը ինքը կարող էր նրան ստեղծել։ Դա մանեմ ասում, ինչքան շփվում եմ մարդկանց հետ, այնքան ավելի շատ եմ սկսում կենթանիներ։ 20 թվականի պատերազմը հենց առաջին իսկ օրվանից իմ աչքին դա քառորդյա պատերազմի կրկնությունն էր ավելի մեծ մասշտաբների վրա։ Երբ որ 50, հիշում եք, լիմիտավորված օրը 50 մարդու անուն էին տալիս, մի 3-4 օր հետո չկարողացան ծածկել ահավոր թվերը, ասին օրը մոտարապես 50 զոհվածի անուն տալ։ Ես հիշում եմ մի անգամ, երբ որ դենց հավաքված էինք, մեկն ասում է, սոսկալի է, օրը 50 մարդ, 50 զինվոր մահանում է, ես այն ժամանակ շատ սառնասրտորեն ասեցի, արեք հիմա զոհվածներին մի հաշվեք, հետո ողջերով կհաշվենք, քանի հոգի է ողջ մնացել, որովհետև այս պատերազմը նրա համար չի, որ 50 կամ 150 հոգի սպանեն, այս պատերազմը նրա համար է, որ վերացնեն բոլորիս։ Եվ դա արդեն երևում էր, առաջի երկու շաբաթվա մեջ, ճիշտ այն ժամանակ արգելված էր ինչ-որ մի բան գրել, ինչ-որ մի բան խոսել, հիշում եք, մենք որոշել էինք թշնամուն բան չանել, չոգևորել, հա, ներսում բան չմտցնել, խուճապ և տարաձայնություններ, բայց ինձ համար բոլորը ամեն ինչ պարզ էր, որովհետև ոչ միայն ես այդքան խելոք, այլ չէ, մենք բոլորս էլ ինֆորմացիա ենք ստանում ռազմաճակատից, և պարզ էր, որ դա նույն, չասեմ նույն, ավելի հրեշավոր քառորդյա պատերազմ էր, ավելի հրեշավոր, բայց նույնիսկ ես ինքս ամենաբատատես լինելով հանդերձ, այդ պահերին ես չէի կարող կանխատեսել այս վիճակը, այսօրվա վիճակը։ Եվ ես ուզում եմ դուք ինքներդ այդ հարցին պատասխանեք, միայն ինձ է թվում, որ այս 4 տարիների ընթացքում, մանավանդ այս տարի վերաբերմունքը եռաբլուր այցելածների, կարելի ասել, շատ է տարբերվում, երևի նրանց է, որ նույնիսկ ամենա անհավատի, ամենա դուրահավատի համար արդեն պարզ է, որ սրանք սերիական մարդասպաններին ընդվորում պլանավորած այդ ամեն ինչի իրական ասած մարդասպաններ, գուցե նրա սրա վրա ազդել է նաև այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ արեց, որ մենք բոլորս այդ դրա մասին վերջնական կարծիք ունենանք, ընդհուպ հայտարարելով դրա մասին, որ ինքը դեռ 18 թվականին որոշել էր, որ արդեն Ադրբեջանը, Արցախը Ադրբեջանը, չնայած դրանից հետո ինքը հայտարարում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Երևի այս կարգի հայտարարություններն էին, որ հա ժողովրդին բերեց ինչ-որ ֆոկուսի մեջ։ Գիտեք, ամեն մեկը մի պահի գալիս է դարձի, խելքի կարելի է ասել, հիմա խելոքները մի քիչ ուրիշների օրինակների վրա են սովորում, մի քիչ ոչ խելոքները սեփական օրինակի վրա, մի քիչ ավելի քիչ խելոքները սեփական օրինակի վրա էլ չեն սովորում, ես չեմ ուզում ավելի կոպիտ բառեր ասել, բայց ինձ թվում է այս տարվա այցելությունների բանը, ես որ նայում եմ եռաբլուր, ես հասկանում եմ, որ ոնց ես ժողովրդի մոտ արմատական է փոխվել ամեն ինչ։ Նայեք մեր ուտեսանուտը խոսենք։ Չեն թողում մոտենա և Ալեն Սիմոնյան ասում է, ձիբիլի վրի կատվին տարեք ստեղից։ Ես Ալեն Սիմոնյանի և մնացածներին ուզում եմ հիշացնեմ, որ Հայաստանում թերևս անփոխարենելի միած զիբիլի կատուկա, այն էլ ամուսնու հետ հիմա Ամերիկայում է, կարող արդեն վերադարձել է, չգիտեմ, հա, իսկ այս դեպքի հետ կապված
Ես լրագրողներին ամեն դեպքում մխիթարության համար կարող եմ ասել շնորհակալ եղեք, որ օրինակ թիկնապահները ձեզ ձեռքերը չկապեցին եւ Ալեն Սիմոնյանը նույն հաղթական տոնով չթքեց ձեր դեմքի վրա։ Չէ՞ որ դա էլ կարող են արել։ Եվ դա արդեն մի անգամ արվել է եւ դա դատախազը ասեց, դրա մեջ ոչ մի հանցակազմ չկա։ Այնպես որ Ալեն Սիմոնյանը կարող էր նույնը դա մեկ անգամ էլ անել։ Այսօր նայում եմ տարբեր պսևդո, հա, ասած այն կիղտոտ Նիկոլա Քալոզիչներին ու ասենց մտածում եմ իրանք խոսում են ասենց բանա տեղ-տեղ գրագետ Երևանի համար մեկ-մեկ ռուսերեն բառեր են օգտագործում, հիշում եք մեր բակը, ասում են ինտելիգենտ Երևանի համար մեկ-մեկ ռուսական բառեր են օգտագործում, սրանք էլ մեկ-մեկ է վերջավորություններ էին օգտագործում։ Ուսես նայեցի այս Ալեն Սիմոնյանի այս դեպքերները, նայեցի, ասի թերևս բարեկիրթ չի կարող Երևան մեկը, ում համար նորմալ է, որ իր ազգային ժողովի նախագահը կարա մեկի վրա թքի դեմքին, հա, այստեղ փակվում է բոլոր թեմաները, տեսեք, քաղաքականություն չկա, ճաշակի թեմա չկա, բայց եթե Հայաստանում եւ ընդհանրապես երկրագնդի վրա մեկը կա, որը ընդունում է իշխանությունը եւ համարում է նորմալ, որ ԱԺ-ի նախագահը կալամարթու դա թքի դեմքի վրա, ընդ որում ինքը այդքան ունակ չէր, անպայման պետք է թիկնապահները բռնեին ձեռքերը, որ ինքը կարողանար այդ ակտը իրականացնել, հա, թե չէ այդ թքողը հայլու վրա մաքսիմում կարողանա թքի, հա, կյանքում ոչ մի բան ինքնուրույն չի արել եւ չի էլ կարողանալու անել այսուհետ առավել եւս, եւ այս կարգի ԱԺ-ը ունենալ եւ ԱԺ-ի նախագահը ունենալ, ես ամ ասին խոսել որպես լեգիտիմ կառավարություն, հա, ու աջակցել սրան, առնվազն ոչ թե դու քաղաքակիրթ չես, ինչքան ուզում ես է շշաձեր է բարերը վերջավորություն օգտագործի կամ մեկ-մեկ ռուսերեն բարերը օգտագործի, որ ավելի բաներ եւս ինտելիգենտ եւս, հա, դու չես դառնա, դու չես դառնա, որովհետեւ քաղաքակիրթությունը դա սկզբունքայնությունն է եւ հավատալմությունն է հենց արժեքների նկատմամբ։ Սա է քաղաքակիրթ մարդուն տարբերում անասունից կներեք, էլի։ Անասունից, ինչի անասունից, հենց որով, դա իր համար է, չէ՞, միևնույն, իր համար է սա կարկելի, իր բաժին խոտ է կերա, մնացածը մեկ է։ Իր համար այնտեղ ինչ են անում իր ցակի հետ, հա, երկրի հետ ինչա կատարվում։ Իսկ առավել եւս քաղաքակիրթ մարդու համար, նույնիսկ այս կարգի դետալները պետք է անընդունելի լինեն։ Սա սակարկելու բան չկա։ Հա, եթե դու սկսում ես սակարկել այս կարգի արժեքները, նշանակում է դու բանը վերջավորությունները էյո վերջացնող, բայց նույն անասունն ես իրականության մեջ, էլի։ Նա դու ուրիշ ես ձեր տեսանյութեր եմ Հուսուստան։ Սա մասին չէ խոսքը, սա էլ չէ այս մասին։ Ինչ խղճով եք ընդհանրապես գալիս Երևանում։ Լսի գնաց դից։ Չհարեք։ Ոնց ինչ խղճով։ Դու հələ խղճիտ մասին խոսայի 8 տարի իր ագել։ Բան Խաշատյանը օրն է հրաժարվել։ Դե ուրեմն ու մի սադրեք այսօրը։ Այսօրը մի սադրեք, գնացեք դեռ։ Դե սուրբ տեղը քո տեղը չի։ Ես երկու բառ ուզում եմ, օ, չենք նայում, կարծես ներողություն, ինձ թվում է մեր մասը։ Հա։ Իսկ օրի Սա է։ Դու հələ խղճիտ մասին խոսայի 8 տարի իր ագել։ Բան Խաշատյանը Նիկոլի պատգամավոր Ալեն Խաչատրյանը, ես այս ագրեսիվ պահվածքը տեսնում եք լրագրողի նկատմամբ եւ ընդհանրապես։ Ես Ալեն Խաչատրյանին ճանաչել եմ դեռ միջև Ամերիկայում մեծան անգլեր տեղափոխելը, երբ որ մենք քաղաքում իրականացնում էինք դուրս մեր գրպանից ակցիաները, Ալեն Խաչատրյանը այն ժամանակ Երևանի գայում կարծեմ պետի տեղակալներ։ Մենք մի անգամ, քանի որ արդեն սրվել էր այնքան կոնֆլիկտը մեծացել էր եւ վարորդների այդ հավաքված խմբի եւ պետավտոշության մեջ եւ հարցը լուծել էր պետք բանակցել, մենք նստեցինք բանակցության սեղաններին։ Այն ժամանակ Ալեն Խաչատրյանը բավականին երևիրան այն ընտրել, որովհետեւ հայերեն խոսել գիտեր, հա, շփվել գիտեր, դե գայշնիկ չէր բարի ամենալայն իմաստով։ Ամեն դեպքում նորմալ քաղաքակիրթ մարդու տպավորություն թողեց, դեռ Սերժ Սարգսյանի ժամանակներն էին, դրանք 13-14 թիվ։ Ահա դրանից հետո ես շատ զարմանքով, մեծ զարմանքով իմացա, որ Ալեն Խաչատրյանը դարձել է ԿՊ-յական պատգամավոր 18 թվականից, ու հիմա ես ունեմ Ալեն Խաչատրյանին, մտածում եմ, տեսնես ո՞րն էր ինքը, սենց էր դրա համար դարձավ ԿՊ-յական պատգամավոր, ուղղակի այն ժամանակ չէր կարող մի ինքնարտահայտ
վեր, թե դարձավ ԿՊ-յական падգամավոր, դրա համար դարձավ, ասես պոտենցիալ լֆիկ։ Հիմա ոչ ասնամեմ լֆիկից չի տարբերվում, էլի։ Ոչ դեմքով, ոչ վերաբերմունքով, ոչ խոսույթով։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ այդ Խաթաբալադայի հրեշացումը հիշում եք այն համազասպը ինչ է դառնում վերջում, հա՞, հրեշ։ Սած ամեն մեկը մի հատ համազասպ էր։ Նիկոլ Փաշինյանից սկսած մինչև Վալեն Սիմոնյան, մինչև Արմեն Խաչատրյան։ Իրանք ամեն մեկ իրանց բան իրանց դիրքում իրանց կյանքով եղել են համազասպ։ Հասկանում եք, ուղղակի այդ Մեֆիստոֆելը, Սատանան, մարդուն հնարավորություն է տալի, ասում է՝ բացվիջ վարդի նման, բացվիջ քո բոլոր հնարավորությունները, դառնում են սենս մարդու վրա թքող այս կարգի Նիկոլ Փաշինյան։ Ուրիշ բառը չեմ կարող ասել, որ համ հայոյանք չի լինի, ես կպահեմ իմ եթերի մակրությունը, լեզվի, համ կարողանամ ինչ-որ ամփոփիչ ներկայացնեմ, ով են իրանք։ Երևի այս ամեն դեպքում, եթե իրանք ցես չլինեին, չեն կարող դառնալ ԿՊ-յական։ Սա իմ համոզմունքն է, այսինքն ներքին ինչ-որ անպայման պետք է լինի նախադրյալներ, էլի, թե չգիտեք ինչ։ Ես վստահ եմ, որ ԿՊ-ում եղել են մարդիկ, որոնք հասկացել են, որ իրենք չեն կարող դառնալ սենց հրեշ, եւ ժամանակին դուրս են եկել, հասկանալով 1 տարվա կամ մաքսիմում 2 տարվա մեջ լավ ընդունենք միջև պատերազմ։ Նոյեմբերի 10-ը դա վերջնակետն է, դրանից հետո ով մնացել է ԿՊ-ում, դա արդեն համազասպա հրեշ դարձած արդեն, ոչ թե պիտի նոր հրեշ դառնա, այլ ասեն հրեշ դարձած համազասպա։ Հիմա ես սենց պետք է մի բան ասեմ, որ դուք չեք կարող ապրել հայկական միջավայրում։ Դուք նույնիսկ իշխանության մեջ դուք չեք կարողանում ապրել հայկական միջավայրում, դուք չեք կարող ազատ քայլել, որովհետև բոլորը գիտեն, որ դուք կանխատեսված, մտածված սպանել եք մի ամբողջ ժողովուրդ, ամբողջ ժողովուրդ։ Որովհետև այն, ով էլ չի մեռը, մեռելա։ Հա բարեապես լսենք էս մեր ընկերոջը, հա։ Ինքը լավ է ձևակերպում, ես իր փոխարեն չեմ խոսա, թող ինձ։ Ես չեմ ներում ինձ ստելը, ինձ խոնարհաբար ատելը, կյանքս, ազգս, հայրենիքս, ընկերներիս մասնատելը։ Ես չեմ ներում պարտությունը, Թուրքիի հետ նույն հարտությունը, ձեր նախանձը, ձեր չար լեզուն ու դատարկ հպարտությունը։ Ես չեմ ներում ուրացումը, արժեքներիս վերացումը, տանս դպրոցիս ու վանքիս սամանազատ փրկացումը։ Ես չեմ ներում հողիս գողին, փողը հերոս հրճակողին, սիրուն պայծակ ջայլներիս կյանքը ամեն օր լափողին։ Ես չեմ ներում վախկոտ քաջին, բերձորը սահկողին լաչին, հազարամյա եկեղեցուս ու աստուս դեմ վայրահաճին։ Ես չեմ ներում արցունքների գետ դարձած լացը մայրերի, թեկուս հազար անգամ ծնվեմ, միևնույն է, ձեզ չեմ ների։ Ավելի լավ ձևակերպել ես չեմ կարող, ես ուղղակի պետք է ասեմ, որ ես միանում եմ ու հնարավոր չի չմիանալ, որովհետև չմիանալ նշանակում է մերժել, այն ինչ որ ասվում է։ Իսկ ինչ է ասվում։ Ասում է մարդկային հասարակության բարերականության արժեքների կոդերի ընդամենը շարան։ Կոդերի շարան, որի շուրջ ամփոփվում է հասարակությունը, որի շուրջ համաձայնություն գալուց հետո ինքը դառնում է հասարակություն։ Եթե սկսում եք դուք սանք մերժել, կամ ինչ-որ մեկը սկսում է մերժել, ինքը դառնում է այն ախտը, այն քարսկեղային ուռուցքը, հա, որը սկսում է քայքայել ցանկացած հասարակություն։ Հասարակության առողջությունը հենց այս արժեքների հավատալի մնանն է։ Այսինքն այս արժեքներին համատարի մնալու փաստն է հասարակության իմունիտետը։ Երբ դու հաջողվում ես այս ամենից, դու մեռնող ես։ Հիմա կամ այս ԿՊ-ականներին, դուք վստահ եղեք, վստահ եղեք, ասիկ դուք վստահ եք, դուք զգում եք, չէ՞, որ դուք քայլելու տեղ չունեք, որ հասարակության մեջ մեր հայկական, ինչքան ուզում են ճնշված լինի, մեռած լինի, սպանված լինի, որովհետև նույնպես ասում եմ, ամեն մեկից մի բան մեռել է իրականում, օրը գալու է, եւ այս ամեն ինչը ձեզ դեմ է գալու։ Այսինքն հասարակությունը ինքը դաղված է, ինքը, բայց վերացած չի վերջնական, որտեղ այս արժեքներին հավատալի մի հսկայական շերտ կա, որը ձեզ պատասխանատվության պետք է ենթարկի, որը ձեր գերեզմանային դերը պիտի պարի, հա, բայց եթե ես լսեմ Գագիկ Գինոսյանի կանխատեսմանը, դուք Հայաստանում գերեզմանել չեք ունենալու, եւ չեք կարող ունենալ, եւ դա կլինի արդար։
Եվս մի կատարյալան ասում է, պետք է փորձենք այդ պատմությանը այժմ մի քիչ ուրիշ ձևի նայել, որպես պատմական դրվագ նայել, աշխատել են ցանել, որ նմանատիպ բաներ չկրկնվեն։ Ես իմ կարծիքով դա ցավալի է իհարկե, բայց հիմա պատմությունը նորից եմ ասում, շատ հարևան ժողովուրդներ իրար մեջ եղել են, եղբայրներով են իրար հետ կրվում։ Երկու եղբայր, երկու հարազատ եղբայր, մի մորից, մի հորից կրվում են մի մետր քառակուսի հողի համար, սպանում են իրար, սպանում, ոչ թե ծեծում են իրար, սպանում են իրար։ Բայց միջ պետականում իչ անձնային հարաբերություն։ Իչ պետականում իչ անձնային հարաբերություն։ Դա մարդկության դրսևորումները իչ կապ ունի դա, դա կապ չունի։ Իսկ Երդողանի նվերը դուք կգնդունեք, դուք անձնային։ Ես անձնում, չու կարծում, որ կարժանան է պատվին, որ ես ուղանից նվեր դա։ Շտամանքի բանը, որ կա մեր երկու։ Այո, չի արժանան այդ պատվին, ես կասեմ ավելին, ու չես հասցնի արժանան ասել պատվին ուղարկին, չես հասցնի, կամ երբ որ դու կացարանում կլինես հատուկ, եթե ուզենա Էրդողանը, մի հատ նամակ գդի իրան, դու իր գիրքը քեզ ուղարկի, հա, եթե արժանան ասել այդ պատվին, սա ով է, սա դասական կպեականն է, սա հասարակության կողմից մերժված, եթե հասարակություն առողջ է իհարկե, մերժված տեսական։ Հիմա ոչքանով ենք մենք ունակ էսի մերժելու, ոչ թե հայոյելու, ուղագի օդի մեջ անցնելու, մերժելու բոլոր հնարավոր ռեսուրսներով, բոլոր հնարավոր ձևերով, բոլոր հնարավոր, մենակ սա չի, այս ֆորմատի մեջ ով կա, եվ դուք հասկանում եք, չէ, որ հենց այս ֆորմատն է, այս Հովիկ Աղազարյան, Արմեն Խաչատրյան, Ալեն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյան եւ այլն, հենց այս ֆորմատն է, որ մեր ազգովի տանում է դեպի կործանում, տարելա եւ հլ ընթացքի մեջ է, դա չի ավարտվել, չի ավարտվել, գնանք առաջ։ Երկրների միջով եղել է, ժողովրդների միջով, հավուշ, իդեպ։ Մնացականյանին վրա երթի ենթարկած Հայաստանի վարչապետի ավտոշարասյան պաշտոնատար անձանց նկատմամբ քրեական հետապնդում չի հարուցվի, ուստի քրեական վարույթը կկարճվի, այս մասին Facebook-յան իր էջում գրել է դուժողի պաշտպան Ռաֆի Ասլանյանը։ Նրա խոսքերով այդ որոշումը կայացվել է քնչական կոմիտեում քննվող քրեական վարույթով հսկող դատախազի կողմից։ Քրեական վարույթով նախաքնությունն առերևույթ իրականացվել է կամայական միակողմանի տեսանելիորեն ուղղված ուղեկցման ընթացքում ռադիոկապի պարտադիր համարվող ձայնագրության անհետացման հանգամանքների ուղղությամբ գրեթե միջոցներ չեն ձեռնարկվել, ինչով խախտվել են նաև Հայաստանի վերաքնիչ դատարանի որոշման պահանջները, գրել է Ասլանյանը։ Նա տեղեկացրել է, որ դուժող կողմը կայացված որոշումները հերթական անգամ դատական կարգով կբողոքարկի, թեև գիտի գործող իշխանության օրոք նմանատիպ բողոքների ելքը։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Սա նույնն է, նույն այսօր սեպտեմբերի 27-ի շարունակությունն է։ Փաշինյան Նիկոլը սահմանել է խաղի կանոններ, սպանեք իմ անունից և նույնիսկ քրեական գործ չի հարուցվի, սա է լոգիկան, ու սա արվում է հենց այս օրով, սա արվում է և հայտարարվում է, որ դու ոստիկան, դու իմ պատկերացած պետության ողնաշարն ես, դու կարող ես սպանել ականհայտ և նույնիսկ քրեական գործ չի հարուցվի քո նկատմամբ, ծառային, սպանին, դու կունենաս պարգևավճար, ամեն ինչ կունենաս արտոնություններ, սպանի, և դու խնդիր չունես։ Հիմա վերադառնամ այն էյով, մեկ-մեկ է ռուսերեն բառեր օգտագործող այդ շենքին, դուք եք սպանում ես մարդկանց նաև։ Ես ինչ եմ ամեն անգամ վերադառնում այդ շերտին, որովհետև այդ շերտն է պահում Փաշինյան Նիկոլ տեսակին։ Փաշինյան Նիկոլը ինք իրանից այն ադուվանչիկները գիտես, խատուտիկ, որ քամի խփում տանում ասես, հենց ինքը չի կարող ոչ մի տեղ իջնի, որովհետև քաշ չունի սեփական, ինչ որ մի տեղ իջնելու համար, քաշ չկա այնտեղ, իրա քաշը ապահովում են ոստիկանները, պրոպագանդան և Հովիկ Աղազարյան տեսակները, պատկերավոր ասած, սա դրա մասին է, սպանիր իմ օրոք, և նույնիսկ քրեական գործ քո վրա չի առոծվի։ Հիմա ես Հայաստանում ապրող իմ ընկերներին եմ ուզում ասեմ, խոսքը ուղղեմ, երբ որ սենց հանգիստ իրենց համար ապրում են, ձեզանից քանի հոգի կարա երաշխավորի, որ վաղը
այս աղջիկա տեղում ինքը չի հայտնվելու։ Այս աղջիկը քաղաքականությունով չի զբաղվում, կիրթ, ամուսնացած, հղի, բալիկով։ Լրի բուդիշ բանով է զբաղվում, իր գիտությամբ, իր գործով, ընդհանրապես քաղաքականությունը դեռ չունի։ Սպանեցին նույնիսկ պատասխան տվող չի լինելու, նույնիսկ ոչ թե պատասխան տվող չի լինի, քրական գործ չեն հարուցում։ Մենք հարց եմ տալի, այս կարգի, այս ֆորմատի երկրում որ բարոյական մարդը իրան ապահով կզգա։ Ես հարց եմ տալի ուղղակի։ Իսկ դրա մասին չմտածել ի՞նչա։ Եթե դու մտածում ես գործողություններ չես իրականացնում, ի՞նչա դա։ Վախ, պահկոտություն։ Դարեք խոստովանեք գոնե ձեզ, նայեք հայլու մեջ, ասեք, ես այնքան վախկոտ եմ, որ վախենում եմ նույնիսկ մտածել, որ ես բանը իմ հետ կարա լինի, որովհետև որ եթե ես մտածեմ, սա իմ հետ կարա լինի, նշանակում է ես ստիպած պետք է քայլես ձեռնարկեմ ու դրա համար չունեմ համապատասխան համարձակություն։ Ես չեմ անում թաքնվելով ծակերը, էլի բախտս կբերի ոչ կմնամ, բախտս չի բերի, ինձ էլ կխփեն 20 մեքենայի տակ։ Այս ամբողջ չլուծված խնդիրները թողել եմ երեխեքիս, թոռներիս, այնոր իբր իրանց սիրելով եմ ապրում, ես ամեն ինչն էլ իրանց համար է։ Խոստովանեք այդ վախը, խոստովանեք, որ ձեր մոտ էլ քանկաջություն չկա եւ շնորհակալ ապրել։ Սա միակ տարբերակն է։ Իսկ ով պայքարում է, ինքը հասկանում է ինչի համար է պայքարում։ Այս արդեն չգիտեմ, ստեղ ինչ պետք է։ Մի խոսքով, այսօր Ալիևը պարզման ներկայացել է Բայրակտար, այ ներդրում դրոն։ Այդ դրոնի անունը դրել է Զանգեզուր։ Շատ իզուր Զանգեզուր, ինչի Զանգեզուր։ Այս դրոնի անունը կարող է լինել Փաշինյան Նիկոլ։ Նիկոլ, ուղղակի Նիկոլ։ Որովհետև ոչ մի դրոն, ոչ մի Բայրակտար, ոչ մի, չգիտեմ, միջ ցամաքային հրթիռ այդ վնասները չի կարող տալ եւ չի կարող տալ, ինչքան Նիկոլը։ Այդպես որ Ալիև, մի հատ վերանայի որոշումը, դիր, եթե ուզում ես ինքդ լավ ազդի բոլորի վրա, դիր Նիկոլ, դա կլինի շատ պատկերավոր։ Կամ Նիկոլ եւ աջակիցներ, կամ Նիկոլյան ռոպագանդա, եւ տես ինչ հզորություն է ստանում այս դրոնը։ Իսկ Հայաստանը ինչով է զբաղված այդ ընթացքում, կարող է մեկը ասի, ես չգիտեմ։ Այո, սպանության գործեր կոչելով։ Ուղղակի սպանության գործեր կոչելով։ Իպետ ոչինչ չի եղել։ Բացարձակապես։ Սպանիր եւ ապրիլ հանգիստ Նիկոլի համար։ Այսօր Ամերիկայի դեսպանը հարգանքի տուրքն ամատուցել այս պատերազմի արդյունքում զոհված մարդկանց։ Ես գիտեմ, որ մի անգամ էլ սա բաներ են լինելու։ Օ՜, Ամերիկայի դեսպանը։ Հա, եթե չեդ ուզում սա լիներ, կարա թույլ չտար եւ այլն եւ այլն։ Սա լսում եմ, ես արդեն sense լսում եմ այս կողմից։ Հա, կարող ենք ամեն ինչ ասել, ես գիտեք ինչքան է պետք, ինչքան եմ քննադատել ու քննադատելու եմ ամեն մի խոսքին, եթե դուրս չեկավ։ Բայց ուրիշ հարց եմ ուզում տալ։ Էլ որ երկրի դեսպանն է sense արել վերաբերվում։ Միջամտ ասեմ, Ամերիկայի դեսպանը տունը չէր կազմակերպել 44 օրյա պատերազմը։ 44 օրյա պատերազմը կազմակերպել է ձեր ռուս-թուրքական դաշինքը, հայ քաղաքական շերտի եւ զինվորականների ձեռքով։ Ամերիկայի միացյալ նահանգները դա կազմակերպիչի չէր, հակառակ։ Հազար ձևի օգնություն առաջարկվել Փաշինյան Նիկոլը մերժել բոլորին, եւ ոչ միայն Փաշինյան Նիկոլը, Ավենյան Տիկոյից սկսած։ Բոլորին մերժել է եւ ոչ միայն Ամերիկայի միացյալ նահանգներն առաջարկել։ Սա էլ է փաստ։ Ուզում հասնեմ էլ որ մասնավորապես Ռուսաստանի դեսպանը արժոք արդյոք ցենց հազգել է այս զինվորների հիշատակը։ Ոչ, դե իհարկե ոչ։ Եվ միայն սա չի, մի հատ հոդված կա այսօր լույս տեսած, ուզում անպայման դուք սա հետ ծանոթանաք։ Այս հոդվածը, ուրեմն, որը ասում է, որ Ադրբեջանը վայրենավարի խախտում է բոլոր միջազգային օրենքները եւ մարդու իրավունքները, այստեղ ամբողջ հոդվածի մեջ խոսվում է
Ես այս ասեմ, նախ հեղինակին ասեմ, որ ինքը ՄԱԿ-ի աշխատողներից է, նախկին ղեկավարներից է, Պոլ Պոլման, մարդու իրավունքներից այստեղ խոսում և բոլոր դետալներից, սկսած Բաքվում պահող գերիներից, սկսած պատերազմից, սկսած բլոկադայից, սկսած մեկ տարի առաջ իրականացած էթնիկ զտումներից, 120 000 հայերի, ամեն ինչ գրված է սեպտեմբերի 27-ին ինչ է եղել, ոնց է եղել էս ամեն ինչու, ու շեշտում է, որ ընդհանրապես ՄԱԿ-ը և միջազգային կազմակերպությունները պետք է վերանային իրենց դիրքորոշումը, նախ մեղադրում է բոլորին, իրենց այս կառավարական կեցվածքի համար, պետք է վերանային իրենց որոշումը, վերանային իրենց որոշումը նաև այդ COP19-ին մասնակցելու մասով, որ Ադրբեջանը կազմակերպում է հոկտեմբերին, ուրեմն տեսեք, բոլորը խոսում են այս մասին, բոլորը դատապարտում են Ադրբեջանին, Ադրբեջանի հանցանքները, էթնիկ զտումը, մենք այս վերջին երկու ժամի մեջ ինչքան ենք խոսացել, ուրեմն տեսեք, հիշեցնեմ ձեզ, Կանադան դատապարտեց, Ֆրանսիան դատապարտեց, Ամերիկայի Միացյալ Նահանգները դատապարտեցին և մի քանի ֆորմատով, մի ֆորմատով չէ, հա, էլով է, հա, ստեղ գրում է, որ Բրիտանիայի խորհրդարանն էլ է դատապարտել, ինքը նորից հիշացնում է այդ ամեն ինչի մասին, շատ հետաքրքիր մեծ հոդված է ստեղ, ուղղակի ես չեմ ուզում տենց տող արտող անցնել, խոսում նաև նա մասին, որ Ադրբեջանը վաճառում է աշխարհին ռուսական գազ, հա, գուցե դրանով պայմանավորված կրկնակի ստանդարտների կերառումը, որը իր համար անընդունելի է, և այլ են, և այլ են, հիմա ինչ եմ ասում սրանով, աշխարհում կա ֆոնը, կա դատապարտելի և կա դրաման հիմքեր բոլոր, Հայաստանից ոչ մի ձայն, ոչ մի մակարդակի վրա, ոչ մի ձայն չի գալիս, Մակրոնն ընդեղ ասում, բոլոր ասում են, որ Ադրբեջանը չի ներվելու, ուստեղ ես հոդվածի մեջ, փաստում է, որ Ադրբեջանի նախագահը բռնակալա, ռազմական հանցագործ, ու նա համաշխարհային ընտանիքների մեջ տեղ չունի, հիմա սա ինչ եմ մեջ բերում, դեսպանի այցը, այս հոդվածը, այս ՄԱԿ-ում այս հանդիպումների շարանը պատահական չէր, երկու բան եմ տեսնում, երկու որոշում, որ իրական կայացվել է Ռուսաստանի ոչնչացում և Ալիևի պատժում, ես հստակ այդ որոշումները կայացած ես տեսնում եմ, Ռուսաստան հարցերելուց վատումա, վերջնական և Ալիևը պետի դատապարտի, որովհետև չի կարող Ալիև տեսակը գոյություն ունենալ, նշում է, որ 100 սանդղակով Ալիևը 7-ն է կարողանում ապահովի, 7-ը մարդու իրավունքների այդ 100 բանի կետի մեջ, 100 կետի մեջ Ադրբեջանի նախագահը 7-ն է կարողանում ապահովել, այսինքն ինքը տեղ չունի, իրավունք չունի համաշխարհային ազգերի մեջ նստելու, ինչո՞ւ տեղ ունենալ, նա ռազմական հանցագործ է, այս ամեն ինչը կա, եթե Փաշինյան Նիկոլը նույնիսկ ուզենա լվանա դրա ձեռքերը, սարքի աստված, միջալոց տես փորձարեց բանի ներկայացիչը, որը շատ արագ կերավետ ապտակը Ամերիկայի Միացյալ Նահանգներից, բաներ եկել չէ, ներկայացիչ էր եկել Հայաստան և ազատությունով, թե չէ ազատություն չէ, համեկով հարցել, հարցազրույց տվեց այդ մասին, շատ արագ կերավ ու նստեց տեղ, ու դրանով վերջացավ, հիշում եք, որ Ալևին ներկայացրեց պոզիտիվ գործիչ և կառուցողական ներդրում, կառուցողական գործիչ, շատ արագ հասկացան, որ ավելի մեծ հիմարություն հնարավոր չի անել, այնպես որ ես բոլորովին չեմ բացարձականացնում Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդհանրապես կառավարման համակարգը և ընդհանրապես գործիչներին, բայց դե մի հատ հստակ բան կա, որոնտեղ հնարավորություն կա վերանայելու և ազդելու այդ պրոցեսների վրա, ի տարբերություն Ռուսաստանի, չկա, Ռուսաստանը ունի հստակ որոշում վերացնել Հայաստանը հնարավորին բոլոր ձևերով, ոչ միայն Հայաստանը, սկզբից Ուկրաինան, Հայաստանը, հետո Վրաստանը, հետո Ղազախստանը և այլն և այլն, վերականգնել իր ցնորքները ու բարեկամանալ միանալ Թուրքիայի հետ, հիմա Ռուսաստանի հարցը լուծում է շատ արագ, ինչ է սպասվում Ալիևին, Ալիևը Ռուսաստանի
ոչնչացումից հետո կորցնում է իր բոլոր տեսակի առավելությունները եվրոպայի նկատմամբ։ Ալիևի առավելությունները տվեց իրան ռուսական պատերազմը, որի արդյունքում սկսեցին Ադրբեջանից գազ գնել, նույնիսկ ռուսական։ Դուք պատկերացրեք, եթե վաղը վերանում է, ու այս տարվա մեջ անպայման վերանում է դա, ես դա տեսնում եմ արդեն, ընդհանրապես Ռուսաստանը, Ռուսաստանը սկսում է ուղակի գազ ոչ թե վաճառել պատերազմ իրականացնելու համար, այլ գազով վճարել իր պարտքերը դրսի։ Հա չէ, որ ես հիշեցնեմ, որ ինքը բոլոր կոմպանիաներին պարտքա, Boeing-ին պարտքա, այն կոմպանիաների, որ ինքը վտարել է իր տարածքից, բոլորին պարտքա։ Boeing, մենակ Boeing-ից գիտե քանի 100-ատ, կարծեմ 800-ատ դիկտատորա բռնագանձել։ Ինքը էլ ամեն ինչը փող չունի տալու։ Ինքը պետք է գազով է անպայման փողերը հետ վերադարձնի։ Պլյուս Ռազմատուգանքը Ուկրաինայի նկատմամբ։ Հենց այդ պահից, երբ որ Ռուսաստանից գնաց գազը, բայց արդեն ոչ պատերազմ իրականացնելու համար, միջալուց ես ասեմ, հենց Ռուսաստանը կոտրված, գազը վերականգնելու են։ Գազի վաճառքը Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանից վերականգնվելու է, որովհետև դա չի կարող օգտագործել արդեն պատերազմի վրա։ Հիմնականում այդ գազի սանկցիաները մտան հենց դրա համար։ Այսինքն, այս արևմուտքը գազի մատակարարումը ամենանհավանականությամբ կվերականգնի Ռուսաստանին ամիջապես այս պատերազմի հարցը լուծելուց հետո, ուտեղ Բաքուն դառնում է մի հատ անպետք կույրաղիկ իր ամբողջ խնդիրներով, եւ ներքին եւ արտաքին եւ քրեական դաշտում։ Փաշինյան Նիկոլ, եթե դու հուդել դառնաս, տեղով կրակել դառնաս, դու Ալիևին ունակ չես փրկելու։ Ալիևին այսօր ոչ Էրդողանը կարա փրկի, ոչ Պուտինը։ Վերջացածը Էրդողանը չի փրկելու Ալիևին, բացարձակապես իրան հետաքրքիր չի, այսինքն ինքը կուզենան ընդ Ալիևը լինի որյան ծառայել, բայց այս Ալիևի այս լկտիացած վիճակը ընդեղ հետաքրքիր չի։ Պուտինը կուզենա փրկեր, բայց մեկնելնելի Պուտինին փրկի։ Ինչ որ Ալիևը դառնում է մի անգամից թիվ 1 ծիրախ, դա չեն թողի իրան մնա։ Այն պահից, երբ Ռուսաստանը դադարում է պատերազմը մի անգամից, հիմա մեր բոլորի գործը ինչ պետք է լինի։ Իհարկե լավ կլինի, որ մենք կարողանայինք հեղափոխություն անել անշուշտ, բայց գոնե բարոյական դաշտում մենք չկոտրվենք, պահենք մեզ, չդառնանք Նիկոլ, հա, որ վաղը նախ իրար երեսի նայելու հնարավորություն ունենանք, կարողանանք մերժել բոլոր Նիկոլականներին, հա, կոպիտ եմ ասում Նիկոլականներին, բոլոր նրանց, ով այսպես թե քուզ 1% լոյալություն ունի Նիկոլին, բանա Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, այսինքն 1% նույնիսկ լոյալությունը դա հանցագործություն է, դրանց մերժել, ճնշել, որ մնա Նիկոլը մենակ, մինչև Ռուսաստանը քանդվի, Ռուսաստանը քանդվում է, Ալիևը մնում է մենակ, այն ժամանակ երկուսն էլ դառնում են անտեր բարի բունի մաստով, եւ Ալիևը, եւ Նիկոլը։ Գուցե այն ժամանակ մեր շանսը մեծանա եւ կներեք արտահայտության համար մեր խեղնելների պետություն կառուցելու համար, պետություն կառուցել, իշխանություն ձևավորել եւ պետություն կառուցել, որովհետեւ հավատացեք, Ալիևի մեռնելը կամ Ռուսաստանի մեռնելը դեռ մեր փրկությունը չի, դա շանս է ընդամենը։ Հա, եթե մեր բանականությունը, ինտելեկտը բավականացի, մենք կարող ենք պետություն կառուցել։ Գոնե էս մեր երեխեքի համար, որ ոչ մեկ երբևէ չկարողանա ասի, որ նրանք մահացան հանուն ոչինչի, չէ։ Իրանք են ոչինչ, այ իրանց մահանալը կլինի հանուն ոչինչի, բայց ոչ երբեք այդ երեխաների։ Ես վստահ եմ, որ ոչ միայն ես, այլև տասնյակ հազարավոր մարդիկ այդ մեղքի զգացողությունով են քնում, արթնանում, հա, եւ իրենց համար այդ կյանքը բաժանված է միջ պատերազմ եւ պատերազմից հետո, ու մեր բոլորի սրտի պարտքն է, որ մենք կարողանանք կերտել են Հայաստանը, որը ստեղծելու համար գնացին զովեցին մեր երեխեքը։ Ես իրենց բոլորին մեր երեխեք եմ ասում։ Ես տենց եմ զգում, ես տենց եմ համարում։ Այսօր համար շատ չեմ ուզում խոսեմ, չեմ անցնի միջազգային նորություններին, ուղղակի երկու բառով ասեմ. Ռուսաստանը կործանվել է։ Ու շատ շուտ։ Դանցետուպ Ալիևը։ Այս նոտայի վրա ուզում եմ ավարտեմ այս հաղորդումը։ Լավ մնացեք։